Ելքդաշինք բողոքարկել է Զիբիլիքսի գործը կարճելու վերաբերյալ հատուկ քնչական ծառայության քննիչի կայացրած որոշումը։ Բողոքի գլխավոր դատախազ Արթուր Դավթյանին է ուղարկել ազգային ժողովի ելքխմբակցության ղեկավար Նիկոլ Փաշինյանը։ Հիշեցնենք, որ ելքդաշինքը դեռևս մայիսին իրավապաշտպաններին հանցագործության մասին հաղորդում էր ներկայացրել, նրան կցելով աղբամաններից հայտնաբերված փաստաթղթեր։ Ըստ դաշինքի դրանք վկայում են, որ Երևանի ավականու մայիսի 14-ի ընտրություններում իշխող հանրապետական կողմից ընտրակաշարքի բաժանումը կրել է համակարգված և կենտրոնացված բնույթ։ Մոտ 30 էջանոց այս նյութերը ելքի անդամների մոտ էին հայտնվել այն բանից հետո, երբ գործող քաղաքապետ Տարոն Մարգարյանի Կոմիտաս 56 հասցեում գտնվող ընտրական շտաբի աշխատակիցը դրանք նետել էր աղբամանը։